Պարոն Ռոստոմյան, Ես ասի, ինձ ես ասում, պարոն։ Պարոն Ռոստոմյան, 7-րդ ամիսն է այս դատական նիստը ընթանում է, այսօր էլ ամեն դեպքում հետաձգվեց, հանրային մեղադրողները շարունակում են պաշտպանել իրենց մեղադրանքը, այսպես ասած որևէ փոփոխություն չկա։ Այդուհանդերձ ինչ ակնկալիքներ ունեք դատանից, մասնավորապես օրերս էլ այդ դատական իշխանության թեմայով քննարկում էր ընթանում եւ ակնկալիքներ ունեն դատարանները ավելի լավը դարձնելու ներկայիս իշխանությունները։ Նախ թե 7 ամիս գործը ամբողջությամբ ձեր հսկողության տակ է, ամեն նիստին տեսնում եմ, որ բոլորդ ներկայ եք լինում, եւ ի սկզբանե, որ գործը ջուր էր, գնալով եւ մենք ենք համոզվում, եւ մեղադրողները, եւ նաեւ դատարանը, որտեղ գործ չկա։ Եւ դա է պատճառը, որ ամեն անգամ արհեստական մեղադրողները արդեն երկրորդ անգամ հետաձգում են, այն պարագային, որ մեկ ամիս առաջվանից խոսակցություն էր գնում, որ անընդհատ պետք է ապացուցողական մասին անցնենք եւ պատրաստ էին ներկայացնելու մեղադրողները, բայց ինչ-ինչ պատճառներով հետաձգվում էր, բայց հիմա նոր ժամանակ են ուզում։ Այսինքն իրանք ժամանակ են ուզում մի բանի համար, ասում է ծավալուն էր գործը։ Դա քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածն է, արդեն մենք էլ ենք դառը իրավաբաններ, համարներով է կարամ ասեմ, քրեական օրենսգրքի 19-րդ հոդվածն է ասում, որ պետք է անհատապես բոլորին ներկայացնել, բայց իրանք ընդհանուր բան են ներկայացնում եւ շատ ճիշտ ներկայացրեց մեր Լիդիայի փաստաբանը Տաթևիկը, որ ես կոնկրետ իմ վրա ասեմ, չեմ ուզում որևէ մեկը ասեմ, եթե գրված է, այստեղ ես ամեն օր բերում եմ հետս, որ երբ որ դատախազները ավարտեն իրանց խոսքը, ես ինքս ներկայացնեմ, եթե ամեն անգամ ասում եմ, որ իմ մասով գրված է, որ նոյեմբերի ամսից այդ թվում նաև ես նախապատրաստել եմ ահաբեկչություն իրականացնեմ, բայց իմ անունը նշված է մարտի 4-ին։ Կամ իմ մասով գրեք մարտի 4-ից ես եմ միացել նախապատրաստել եմ, կամ մի գրեք 24-ից։ Եվ հետո նաև ապացուցողական մասը չեմ անում, որքանով է այդ քրեական դատավարության մեջ, որ ես իրավունք ունեմ ինչ-որ բաներ ասել, թե չէ, դեռ մի քիչ կաշկանդված եմ, քանի որ փաստաբանները հետս չեն, որ մեջ բերեմ այնտեղից, բայց ընդհանրապես գործը պարզ երևում է, որ ջուր է եւ կամաց-կամաց իրանք էլ են համոզվում։ Այդ իսկ պատճառով է հետաձգվում։ Այսպես ասած, ինչ գործողություններ դուք պիտի անեիք մարտի 4-ից սկսած, գործի նյութերում ինչ են մեղադրողները։ Որևէ բան չկա, երբ որ նոր ներկայացրեցին իրենց այսպես ասած ապացուցողականը, միտեղ նշվեց իմ անուն ազգանունը, մարտի 4-ին, որ ինչ որ մարդկանց հետ միասին ես էլ եմ ներկա գտնվել այդ խոսակցությանը, բայց գործի նյութերում այդպիսի բան չկա։ Ես ուղղակի մի հոգու հետ այդ օրը Բագրատ Սրբազանի տանն եմ եղել եւ կենցաղային խոսակցություն է, բայց քանի որ մարտի 4-ին տարբեր խոսակցություններ են ձայնագրել, իրանք այդ բոլորը կպցրեցին իրար, մարտի 4-ը մի բանով ասեցին, որ Արա Ռոստոմյանը այս մեկ, այն մեկ, այն մեկը ներկա են գտնվել եւ խոսացել են, բայց դա մի խոսակցություն չի եղել, ամբողջ օրվա ընթացքում ինչ որ այդ օրն են ձայնագրել, այդ օրվա խոսակցություններն է բերած։ Դուք նշեցիք, որ հիմք չկա, հա, ձգձգում են։ Ինչ իմաստ ունի, որևէ հրահանգի ցուցումի են սպասում, որպեսզի հասկանան ի վերջո ինչ են անելու։ Դե այս գործը հրահանգով են եղել, հրահանգով բերել են մեզ, դե հրահանգով է պետք է անեն։ Այսինքն ամեն անգամ էլ պարզ երևում է, որ հրահանգ է, պետք է ձգեն իրանք, երևի ցուցումն է ստացել, որ ձգեն, երևի մինչև ընտրությունները ձգեն էլի։